Ուզում եմ հանդիպել Նիկոլ Փաշինյանի հետ, ինձ համար դա կարևոր է, Մհեր Արմենիա։ Որոշ ժամանակ առաջ երկիջ ինչպես նաև իրեն քաղաքական գործիչ համարող Մհեր Արմենյան Մհեր Մեսրոպյանը Քայլեր շաբեր սկսել շուրնուխից դեպի Երևան, պահանջելով Նիկոլ Փաշինյանի եւ գործադիրի հրաժարականը։ Մայդանը նշում էր, որ Հայաստանի ինքնապետական կառավարության ռեկավարը պատրաստվում է ինչ-ինչ փաստաթղթեր -ինչ ստորագրել Մոսկվայում եւ ինքն իր այդ քայլով փորձում է կանխել դա։ Դրանից հետո նա նույն պահանջով հացադուլ իրականացրեց Մատենադարանի դիմաց, որը տևեց 1 շաբաթ։ Հայկական ժամանակի հետ զրույցում նա անդրադառնալով այդ ամենից հետո լրրելուն եւ քաղաքական հայտարարություններ չանելուն Հացադուլից հետո առողջական խնդիրներ են առաջացել, ասած առողջական խնդիրներ չունի, պարզապես հացադուլի հետևանքով մի քանի կիլոգրամ նիհարել է, իսկ լրրելու պատճառն այն է, որ սպասում է վարչապետի արձագանքին, քանի որ ինքը դիմել է նրա հետ հանդիպելու համար։ Ես ցանկանում եմ հանդիպել Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ, դիմել եմ նրա աշխատակազմին, սակայն միշտ հիմա որևէ արձագանք չեմ ստացել։ Շնորհակալություն այդ հանդիպմանը։ Չգիտեմ կաննի այն թե ոչ, բայց այս հանդիպումը շատ եմ կարևորում։ Ցանկանում եմ նրա հետ քննարկել երկրում ստեղծված իրավիճակը։ Ես շատ հարցեր ունեմ, որոնք անձամբ եմ ցանկանում տալ։ Ընդգծեց մհերը։ Նրա խոսքով չի հասկանում թե ինչու են արձագանքում վարչապետի աշխատակազմից։ Կարծես իմ դիմումը պատշտոնապես չի հասել իրեն։ Բայց ես դեռ սպասելու եմ, քանի որ այս հանդիպումից հետո պետք է որոշեմ իմ հետագա քայլերը։ Դիտարկման ժամանակին ինքը ըմբնում էր, թե Նիկոլ Փաշինյանը պատրաստվում է գախնի փաստաթուղթ ստորագրել, հարցին դեռ նույն ըմբնմանն է՝ «Մեր armenian-ն ուղեց ասելով, որ ինքը չի ասել, թե Վարշավայը պատրաստվում է գախնի փաստաթղթեր ստորագրել»։ Ասում էի, որ հարցեր ունեմ այն փաստաթղթերի հետ կապված, որոնք նա պատրաստվում է ստորագրել Մոսկվայում, բայց հետևելով գործընթացներին, այս պահին որևէ գախնի փաստաթուղթ չի ստորագրում։ Հարցին Շուրնոխից Երևան գալով հացադุล հայտարարելով կարողացել է լուծել այն խնդիրները, որոնց համար դիմել էր այդ Քայլին, ազգի զայնը քուսակցության ռեկավարը դրական պատասխան տվեց։ Երբ մենք Քայլեցինք Շուրնոխից այդ ընթացքում Վարշապետը պետք է մեկներ Մոսկվա, բայց այն հետաձգվեց։ Մենք որոշչապով հասանք Մերուզացին։ Էտո Վարշապետն ավելի բաց սկսեց խոսել, մանրամասնելով թե ինչը պատրաստվում անել, ինչ Քայլերը ձեռնարկելու։ Պաստաጺ մենք որոշակի ազդեցություն ունեցանք կարծոմենա։ Դիտարկմանը, որ այս ընթացքում երբ ինքը սկսել է ավելի քիչ խոսել, մտավախություն ունի, որ հասարակությունը կմորանա իրեն, որเปս քաղաքական գործ չի։ Մայր Арմենիան վստահեցրած իրեն մորանալ չի լինի։ Ես իմա զբաղված եմ կուսակցական աշխատանքներով։ Մշակում ենք ծրագրեր, դիմացնորտալի է, հետո էլ ավելի ակտիվ կլինենք։ Բացի դրանից ես ունեմ նաև երեշտական կարիերա, որով նույնպես զբաղվում եմ։ Դիտարկմանը որ հասարակությունն իրեն ընդունում է որպես մշակութային ավելի նուրբ ու կոգիկ գերբարի, սակայն Խայլարշավից եւ Հացադուլից հետո ավելի խիզախ մհերի հետ հասարակությունը ճանոթացավ, նանդ գծեց մեկը մյուսին չի խանգարում։ Հասկանում եմ իմ նկատմամբ մարդկանց վերաբերմունքը եւ իրենց մտքերում կերտած գերբարը, բայց մեկը մյուսին չի խանգարում։ Ես կարող եմ լինել եւ երաշտական ասպարեզում եւ քաղաքականության մեջ։ Արտին իսկ 2022 թվականին ի՞նչ նորություններ պետք է ասել երկիջ մայր Հայաստանից։ Զրուցակիցն նշեց՝ հնարավոր է Մենահամերգով հանդես գա։ Զայնագրում եմ նոր երգեր։ Հնարավոր է ունենամ Մենահամերգ, մի գուցե զուգահեռ լինեն ռուսական էստրադայի ներկայացուցիչների հետ։ Սոնա Արշունեցին իր Facebook-յան էջում գրում է՝ Հայկ Մարությանի այս դավաճանական քայլը շատ եմ նմանեցնում Քին եւ այլ հարաբերություններին, երբ ոչնչով չփայլող մեկին տուն է ստանում, բարձր դիրք եւ արտոնություններ տալիս, մտածելով, որ հավատարիմ կծառայի ցավոք հակառակնելինոմ։ Համեմատությունը սկոպիտ է, բայց բախվեցինք նման իրականության հետ, երբ կնոջը թվում է, թե իրեն ամեն բան կարելի է եւ սկսում է ամուսնու թիկունքին խաղեր տալ, չմտածելով, որ կբացահայտվի քանզի գողին եւ ամբարոյականին 40 օրը Այո, Հայկոն չի սпасում, որ կբացահայտվի եւ այդքան արտոնություններ տվող Նիկոլը իրան դավաճանողին երբեք չիների, բայց Հայկոն այնքան հերոուն է գնացել դավաճանության մեջ, որ մեկնել է Արցախ, հյurentկալվել է դավաճան Վիտալի បալասանյանի տանը եւ այնտեղ հանդիպումներ կազմակերպել Քոչի եւ Սերժի հետ։ Մտածում եմ տեսնես, ինչ խոստումներ են տվել Նիկոլին դեմ դուրս գալու տապալելու համար, Չելինիթա նախագահի կամ վարչապետի Աթորը, կամ էլ ծմահ Երևանի քաղաքապետի Հայկ Մարուչյան, բացահայտվելուց հետո փոխանակ գետ ես արտանացնող ելույթներ ասունenum եւ այնպիսի մեղադրանքներ ներկայացնում իշխող կառավարությանն ու վարչապետին թե ինչու պատերազմից անմիջապես հետո լekhetsir կպն այդքանով ինչ ուզացիր ասել որ դու ավելի շատ ես ցավում գործճարտարձկների եւ զոհվածների համար քան Նիկոլը Աբսուրդ։ Հայկո, լավ հիշում եմ, հենց դու Երևանի քաղաքապետի պաշտոնին նոր էի նշանակվել, երբ քո ելույթում հաջողություններից ած ողևորված ժողովրդին Սևերի եւ Սպիտակի բաժանեցիր։ Հիմա անցել ես քո ակնարկած Սևերի կողմը, նորից ու նորից եմ ասում, քանի քոչնո սերժան ազատության մեջ են։ Ժողովրդից 탈անած միլիոններով դեր շատերին կգաշորեն, վեբրովկա կանեն, շատերին կփճացնեն եւ կդարձնեն հակապետականներ։ Խոսքերից վկայությունը ազգային ժողովում աթորնեի տիրացած ռևանշիստներն են։ Հայկոն էլ գ Քոչի եւ Սերժի Զոհերին մտածում եմ տեսնես Հայկոն զղջում է որ ոչ միայն Նիկոլին ដավաճանաց այլև իրեն ցայնտված բոլոր Երևանցիներին մեր վարչապետ Նարժանիչը նման վերաբերմունքի ամոթ քես Հայկո Սոնա Արշունեցի գրող հրաապարակ խոս ադրբեջանցիները անիծում են Սոնա Ազիզովային Մալենայի հետ գրկախառնվելու համար բացարիգ մանդրամասներ Ադրբեջանական հասարակությունը çapazants բացասաբար է արձագանքել մանկական Եվրատեսիլ երկի մրցույթում Ադրբեջանի ներկայացուցիչ Սոնա Ազիզովայի կողմից Հայաստանի հաղթող Մալենային շնորհավորելուն եւ նրան գրկելուն։ Գրում է Infoteka 24-ը. «Կայքի ըմբնման պայդ գրկախառնությունները բемаկանացված էին Ադրբեջանի կողմից, սակայն հայրենակիցները չգնահատեցին այս քաղաքական քայլը։ Պետք չէ շնորհավորել, եթե երակներում ադրբեջանցու արյուն է հոսում, պետք է ատել հայերին ամբողջությամբ»։ Նահատակների հոգիները մեծ չենների Թողնահատակների երեխաների անձնքը, որոնք ворփ են մնացել հասնի ձեզ եւ ձեր նամաններին սակագախական քայլեր հասկացեք ի վերջո դա արվել է նրա համար որովհետեւսի մեր լեզուն երկարլինի միջազգային հանրության առաջ ահա այսպիսի memberNameLinkություններ են տեղ գտել սոցցանսերում երիտասարդ երկչուհիների գրկախառության տեսանյութի վերաբերյալ գրում է infoteqa24-ը օրերս մագի արթարադատության միջազգային դատարանը հայաստանի горձովըջիրը կայացրել ընդեմ ադրբեջանի որով բաքվին պարտավորեցրել է հրաժարվել թշնամանքի եւ ատելության լեզվից ադրբեջանցի մասնակցի շնորհավորանքը ոչ այլ ինչ է քան հանրությանը մոլորեցնելու եւ ցույց տալու փորձը որ իբր Ադրբեջանում հայատյացություն չկա նշում է Կայքը հավելելով որ ադրբեջանցիներն իրենք են դա քաջ գիտակցում սակայն նույնիսկ քաղաքական նպատակներ նրանց չեն ստիպել ճակցնել հայ ժողովրդի հանդեպ ատելությունը Գայքը գրում է, որ հatkarաշական է, որ Բաքվում կրկին մանիպուլյացիայի գործիք են դարձել երեխաները, ավելի վաղ մենք բազմիցես գրել ենք ադրբեջանցի երեխաների մոտ հայատյացության աճի մասին, որի գագաթնակետը հասավ Բաքվի ամոթալի ավարիպուրակը, որտեղ ծնողները երեխաներին বেরում էին զոհված հայ զինվորների սաղավարտների եւ մոդելների սաղավարտների մոտ նկարվելու համար։ Հարգելի գործընկերներ, Պարմինասյան Ձեր Պոսկի հատկապես վերջին մասն, որը մենք պիտի ամեն բան անենք օգնելու մեր պետության ու պետականությանը, դա իհարկե անկասկած այդպես է եւ երկրորդում եմ ձեզ, բայց տարօրինակն է նաե որ Դուք օրինակ կամ պարոն Օհանյանը շատ հաճախ ձեր խմբակցության ելույթներից հանդես է գալիս նման քարոցողական դիրքորոշմամբ, բայց ձեր աջակցամորները ձեր ելույթներից անմիջապես հետո նորից սկսում են դեղից արձագանքել, նորից մտնում են ապակարոցողական դաշտ, դրա համար շատ կարևոր է որ նայեք դուք ձեր ներսում կողնորոշվեք։ Հիմա դուք ուզում եք քարոցողական թե ապակարոցողական հուն տեղափոխել էս բոլոր խոսակցությունները։ Կամ ասենք օրինակ, լավ, խորթարն է, եւ կարող է